Ամենաբարդ ոլորտներում անգամ հայ կանայք ոսկե հետագիծ են թողնում։ Օրինակ, մտքովս երբեք չէր անցնի, որ շինարարական նյութերը փորձարկվում եւ սերտիֆիկացվում են հայ կնոջ ղեկավարությամբ։ Փաստորեն, դրա համար էլ այս ոլորտը կայացած է, Գրիշա։ Ուշադրություն էկրանին։ Կամք, համառություն եւ նվիրում։ Բարդագույն ոլորտի փխրուն ներկայացուցիչ Փիրուզա Աբաջյան։ Անհատ, ով 19 տարի առաջ 2006 թվականին ամուսնու Վարդան Եղիազարյանի հետ սկիզբ դրեց այնպիսի ընկերության, որը հանրապետության վարկանիշային եւ առաջատար ընկերությունն է։ Զբաղվելով շինարարական նյութերի փորձարկմամբ եւ սերտիֆիկացմամբ, Փ. Աբաջյան ՍՊԸ-ն ի սկզբանե որդեգրեց սկզբունք՝ գործել ի շահ հայրենիքի եւ սպառողի։ Հենց այդ սկզբունքայնության շնորհիվ ընկերությունը ոչ միայն գրավեց առաջատար դիրքեր, այլև արժանացավ սպառողի բարձր գնահատականին։ Փ. Աբաջյան ընկերությունն ապահովում է բարձր մակարդակի լաբորատոր փորձարկումներ, որոնք թափանցիկ են։ Ունենալով նորագույն տեխնիկա եւ հմուտ անձնակազմ, Փ. Աբաջյան ընկերությունը կարող է իրագործել ցանկացած ծավալի նախագծեր Հայաստանի Հանրապետությունում։ Բոլոր սարքավորումներն ամեն տարի չափագրվում են Չափագիտության ազգային ինստիտուտի կողմից։ Հաղթահարելով բազմաթիվ փորձություններ ու մարտահրավերներ, գործարարության ճանապարհին Փիրուզա Աբաջյանը ոչ միայն օրինակելի մայր է, այլև իր ոլորտի գիտակը եւ առաջամարտիկը։ Նրա ճկուն ղեկավարման շնորհիվ ընկերությունը տարեց տարի գրանցում է նորանոր հաջողություններ, կնքում համագործակցության կարևոր պայմանագրեր։ Փ. Աբաջյան ընկերության գործունեությունը բազմիցս արժանացել է բարձր գնահատականների, պատվոգրերի, շնորհակալագրերի եւ մրցանակների։ Փ. Աբաջյան, սերտիֆիկացման ոլորտի վարկանիշային ընկերություն։ Կինը պետք է լինի բարի, ստեղծարար եւ կազմակերպված։ Հմուտ եւ վստահելի կին ղեկավար անվանակարգում «Կոչումը կին» ոսկե կոդ 2025 մրցանակը շնորհվում է Փ. Աբաջյան ընկերության հիմնադիր տնօրեն Փիրուզա Աբաջյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում շինարարական նյութերի փորձարկում եւ սերտիֆիկացում կատարող առաջատար Փ. Աբաջյան ընկերության հիմնադիր տնօրեն Փիրուզա Աբաջյանին։ Մրցանակը կհանձնի GTB Holding-ի գլխավոր տնօրենի տեղակալ Թեհմինա Վարդանյանը։ Բարի երեկո Երևան, բարի երեկո հարգելի հանդիսատեսներ։ Ես շատ ուրախ եմ, որ մեզ շնորհավորելու համար այսպիսի գեղեցիկ մարդիկ են եկել մեզ շնորհավորելու եւ հատկապես շատ զգացված եմ, որ այսօր իմ մրցանակը հանձնում է GTB Holding-ից ներկայացուցիչը, որի հետ գործունեությունը նոր ենք սկսել ծավալելու եւ նրանց ցանկանում եմ կանաչ անխափան աշխատանք, որպեսզի մեր հայրենական արտադրությանը խթանվի եւ միայն զարգանա հայրենական արտադրությունը։ Իսկ սիրելի կանայք, բոլորին ցանկանում եմ, շնորհավորում եմ այսօրվա մրցանակի կապակցությամբ եւ անկախ ամեն ինչից, թե ինչ ոլորտում է աշխատում կինը, ցանկանում եմ, որ նա լինի միշտ գեղեցիկ, սիրված եւ հաճելի։ Շնորհակալություն բոլորից։ Քանի բարձրախոս ա ձեռքից տակ ընկել, խոսեմ էլի։ Բարև ձեզ։ Ինչ եմ ուզում ասել, ես տարիների ընթացքում քաղաքական դաշտում գործունեություն ծավալելու արդյունքում, ընթացքում, սկզբում, վերջում, ներկայումս հստակ գիտակցում եմ, ինչքան դժվար ա լինել կին մեր օրերում, որովհետև թերևս ամենախոցելի սեռն ենք։ Շնորհավորում եմ բոլորին, ովքեր ստացել են այսօր մրցանակ։ Այդտեղ նստած լսում էի ու հպարտանում, որ ունենք այսպիսի կանայք։ Տիկին Փիրուզա, բա մենք ինչ ուրախ ենք, որ ձեզ հետ ենք աշխատում։ Սենց բարի դեմքով կանգնած ա տիկին Փիրուզան, բայց ամենախստապահանջ, որակի կռիվ տվող ու իսկապես բոլորին սենց ներվի վրա պահող, ինչը շատ-շատ գնահատելի է, շատ-շատ գովելի է այս ոլորտում։ Տիկին Փիրուզան աշխատում է շինարարական ոլորտի հետ, որը կրկնակի թերևս ավելի ծանր աշխատանք է պահանջում։ Տիկին Փիրուզա ջան, եւս մեկ անգամ շնորհակալություն, որ նաև այդ թվում մեզ հետ եք աշխատում։ Շնորհակալություն Վարկանիշին, որ այս կարևոր մրցանակը, Տիկին Փիրուզայի մրցանակը վստահել է GTP Holdings-ին։ Եւս մեկ անգամ շնորհավորում եմ, ապրեք տիկնայք, վաչիկներ։